Vokchuin yes Phil Swiftnem nerkaestumem Flex Tape-em. Գերհզոր ջրակայուն սկոչ ժապավեն, որ նա կնթարտորեն կրճում է, ամրանում, փակում ու նորոգում։ Flex Tape-ը սովորական սկոչ չէ։ Իր երակի հաստությամբ կպչուն նյութը գրեթե զոդվում է մակերևույթին, ակնթարթորեն կտրելով հեղեղի արտահոսքը։ Ճեղքված խողովակները կարող են մեծ վնասներ հասցնել։ Մինչդեռ Flex Tape-ը հեշտությամբ կպչում է ու ակնթարթորեն ամրացնում։ Դրան գումարած Flex Tape-ի կպչուն նյութն այնքան ուժեղ է, որ նույնիսկ ջրի մեջ է կպչում։ Flex Tape-ը գերհզոր է։ Այժմ կարող եք նորոգել լողավազանների բաց ճեղքերն առանց ջուրը դատարկելու։ Flex Tape-ը հիանալի է ջրային փոխադրամիջոցների, բեռնատարների համար։ Եվ մեկ անգամ փակցնելուց հետո ամուր կպչում է։ Flex Tape-ը հուսալի պաշտպան է մեքենաների ճանապարհային հապճեպ նորոգումների դեպքում։ Ահարկու ամպրոպները կարող են մեծ վնասներ հասցնել։ Flex Tape-ը բավականաչափ լայն է, ուստի կարող եք հեշտությամբ փակել մեծ անցքերը։ Flex Tape-ի ուժը ցուցադրելու համար ես նավակը երկու մասի կկիսեմ ու կնորոգեմ միայն Flex Tape-ով։ Flex Tape-ի հզոր կպչուն նյութը ոչ միայն ամրացրեց նավակն, այլև ապահովեց հզոր ջրակայուն միջավայր, այնպես որ ներսում կատարելապես չոր է։ Յուհու! Ընդամենը կտրիր, բացիր ու փակցրու։ Միայն պատկերացրեք, Flex Tape-ի ուժով դուք ամեն ինչ կարող եք նորոգել։ Flex Tape ստեղծվել է ժամանակի թելադրանքով։